այս պահին ուղևորվում ենք դեպի հյուսիսային ուղղություն, այնտեղ որտեղ շարունակվել են ռազմական գործողությունները, թափ կարակոյունլու եւ մատաղից Թալիշ ուղղությամբ տեսնելու թե իրականում ինչ է կատարվել։ Բարյոք ձեզ։ Բարև ձեզ։ Այս Թալիշը երևի միակ տունն էր, որ եկա տանը մարդ կար։ Թալիշցի եք։ Չէ, մենք քաղաքից ենք։ Որ քաղաքից։ Ստեփանագերտից։ Եկել Թալիշը վերանորոգում են։ Մի տարի է, որ արդեն թալիշցիները գնացել են, էլ երևում են հետ գալիս են, թե գնացին ու գնացին։ Ժողովրդի սրտը նա կապված էր իրանց շենին հետ։ Вообще տենց էլ ամեն մարդու իրան հարազատ գյուղը, հարազատ միջավայրին հետ կայց։ Ինչքան էլ մեծանա, ոնց լինի միշտ ցիկա տան։ Կյամը, քինամը։ Դա լավ է գալով, բանջին։ Գալով իրանց ողը, իրանց տոնը։ Վտանգ կա, ասենք ապրելու ստեղ, բանի, թե արդեն անցել է վտանգը։ Վտանգը չի անցնում вообще։ Եթե մենք հայենք, վտանգը չի անցնում։ Բայց դե ապրում են, լավ, ինչ անա, վեշին բան չկա էսա, հանգիստ, ամեն մարդ իրան գործին, վտանգը կախված է Եվրոպայից, պայթից վսյո վտանգը, չկա, ում լավ։ Այս երևում է, ժայվում նրա այս հավասար լավ դիրքավորված է։ Ամը ժողորդը վախկոտ ժողորդություն, դե պրոստը տե հենց է դարել, ինչ անես, ժողորդի կիլանը, պա ինչ են։ Իրանք չեն վախենում, իրանց երեխոց։ Կալուն, երծոնովնեք յան խողակներ հետևից կալուվ ասախ, պանց, մեկը մյուսին հետ կապված, կալուն։ Просто հարկայը լավ, սարկած ու պինդ կաղնած, ուրիշ եշին պին։ Մի օր Թալիշ տանք, մի օր է մեկը տանք, մի օր է մեկը դարավար Թալիշ, սաղ տված։ Մեզ իրաց տալի հող չունենք։ Քանի հոգի եք տունը։ Ես, կինս, հարսս, իր 3 երեխան, փոքրն էլ 4 ամսական։ Եվ ինչ արեցիք, եւ որ սկսվեց։ Կանգնենք շվարել։ Ես ինչ ա կատարվում։ Հազի ուշքի ենք եկել, բա երեխեքը։ Համարյա շալվարացնեմ, ոտ ես տուք որ կիսամեր վիճակում։ Եկել հասստը, նայատ դեմ 2 տարեկան, բարուկեսական երեխան լացում է։ Զգում է ինչ ա կատարում։ Նույնը կատարում է մեր իմիկ տղաս հնա պոստում։ Բայց ինք եսքան վաղթ, եսքան տարեկան, էլի նույն լացը մեզ նայեց է տեսել։ Կարկուտ հասկացողություն, արգերի կարկուտ։ Հիմա ինչ եք անելու։ Ես վեշեր ես հանում, ինչ անում, թողեմ ստա ինչ։ Ադրբեջանցիները գյուղ մտել են։ Բա ինչ են արել, ոչ չեն մտել, ոնց են բանի անում ինչ ա, էլ 3 հոգում պրծել, մորցել։ Այդ ոնց էր եղել, որ այդ 3 հոգին մնացել էին։ Նա հանջել են, ոնց է եղել, չեն կարացել հենեն մնացել են։
հիմա ոնց է վիճակը, հանգիստ է թե չէ։ Հանգիստ է, հա, շատ հանգիստ է։ Ասենք եթե չիմանաք, որ 2 կիլոմետր վերևում 2 կիլոմետր են կողմի վրա Ադրբեջանի պոստերն են, ասենք կզգաք, որ պատերազմական գոտի եք, թե չէ կզգա։ Չէ կզգա։ Կրակոցներ, բան, ոչ մի բան չկա։ Տեղի մարդկանցից մարդ չկան, այսօր մի քանի երեխա են ֆրֆռում։ Գալի եթում են, բայց գալիս են իրանց տները նայում են, երեխեքը գալիս են։ Գալի եթում են, բայց չեն մնում։ Տանտիրոջը հարցրինք, ասինք որ գալու եք, մնաք ստե որ սարքում ենք։ Ասում է դա որ խախանդելի, կռիվ չլի, որ բանալի կգանք կմնանք խիչենք մնա մեր տուն նայելու։ Հենա մադաղիս ենք մնում կամ ստեկա մադաղիսի տարբերություն մնալի ենք։ Մենք տուն է որ սարքում ենք, ուզում ենք որ մարդիկ մեջ ապրեն, էլի։ Հիմա դուք որպես հայաստանցիներ, արտաշատցիներ, ասենք հպարտ եք, որ եկել եք եւ Արցախում էս առաջի գծի մոտ հենց տուն եք սարքում։ Շատ, մենք միշտ առաջի անգամ չենք աշխատում, արդեն 6 տարի է Ղարաբաղում եմ։ Տներել ենք սարքել տարբեր տեղեր, Մարտունի 3-րդում պոստերում բլինդաժներել ենք սարքել, ընդ պաստաներել էլ կրակոցներ, հենց առաջի գիծ ենք էլ աշխատել ենք, բայց ոչ մի վախա չենք ունեցել, որ վախենանք Թուրքիայից կամ ինչ-որ մի բանից։ Դա նորից լնելու է մանկապարտեզ, կողքը լնելու է ոնց որ դպրոց, իրանց բանալա ծրագրի մեջ է, ու այդ փողոցն ասեց ինչ-որ լնելու է 25 հատ տուն սարքել են, էլի բնակելու արից։ Սա Թալիշ գյուղի հանդիսությունների սրահն է, որի վիճակը տեսնում եք, հուշկու հրետակոծության է ենթարկվել։ Այս գյուղում Թալիշում բնակչության թիվը 500-ից ավելի է եղել, եւ երբ որ խոսում ենք տարհանման մասին, պետք է հասկանանք, որ գոնե ժամանակավորապես դա պարտադիր է, ոչ միայն անվտանգության նպատակներից ելնելով, այլ որովհետեւ այստեղ ուղղակի ապրել քանի դեռ չի վերականգնվել, ուղղակի հնարավոր չէ։ Այդ պատճառով քիչ առաջ մենք զրուցում էինք գյուղապետի հետ, բացատրեց, որ ուղղակիորեն հնարավոր չի այս պայմաններում մարդիկ նորմալ կյանքի վերադառնան, դպրոց գնան, որովհետև տների մեծագույն մասը ահա այսպիսի վիճակում է։ Աշխատողների Բա խեք դուք աշխատող տեղացիներ չկան, գյուղացիներ։ Ստեղ էլ մնում եք։ Հա։ Ոնց է վիճակը, կրակոցներ բան կա թե Են եկելում է։ պոստերում։ Հա։ Այս ճանապարհը տանում է Թալիշից դեպի Մատաղիս, 1 տարվա ընթացքում բավականին աշխատանքներ են կատարվել եւ կարող ենք ասել, որ ճանապարհը այժմ շատ ավելի անվտանգ է, քան 2016-ի ապրիլին էր։ Մենք անցնում ենք մի քանի կիլոմետր տարածք, որը այլևս հակառակորդի դիտարկման տակ չէ եւ անվտանգ է ինչպես զինվորականների, այնպես էլ քաղաքացիական անձանց համար, որոնք պատրաստվում են վերադառնալ Թալիշ եւ իրենց տունը ծխեցնել։ Հարուստ երկիր է, աշխատի, անասուն պահի, ամեն ինչ պահի ապրի։ Հարուստ երկիր էր։ Թալիշեցու հետ ամուսնացել եմ, ստեղ եմ ապրում։ Զորամասում աշխատելուց եմ եղել,
Դեկտեմբեր ամսին դուրս եմ եկել, ես դեկտեմբեր վատ առողջ եմ էլի, առողջությունս չի ներում, որ աշխատեմ։ Ոնց եք ապրում։ Ոչինչ էլի, նորմալ։ Ապրում ենք էլի։ Դժվարությունը ո՞րն է այստեղի ապրելու։ Դժվարությունը նայա որ աշխարհս խաղաղին ոչ մի բան դժվարություն չկա, աշխատի ապրի։ Ոչ մի բան չկա, մեկա որ բանի պիտի դու աշխատես դու քո համար ապրես։ Այն հերվի գյուղը մեր Չայլու գյուղն է, որ ադրբեջանցիների ձեռն է 90-90-ական թվականներից 92 թվին վերցրել են, հա։ Պատերազմի ժամանակ։ Այս վերջի պատերազմի ժամանակ դուք ստեղ էիք։ Հա, ես ծառայող էի, ասում չէ, պոստերում էի։ Ինչ էիք անում։ Ճաշ էի փողորի, խոհարարի։ Այդ օրը որ պատերազմը սկսեց կրակել, դուք այնտեղ էիք պոստում էիք։ Այդ օրը որ սկսեց, չէ, այդ օրը մենք տունն էինք, գիշերը սկսեց պատերազմը։ Այս տոնն է։ Երեխոս հանեցի, աղջիկ երեխոս 18 տարեկան երեխոս հանեցի։ Ես եկա նորից մասնակցեցի պատերազմին, մնացի ճաշ եփեցի։ Դժվարությունը որ ասեմ հո չեք բերելու մեզ եսի միջեր տակ որ ասեմ ես ունենք այդ դժվարությունն է։ Ուղղակի աշխարհս խաղաղություն ունի, պատերազմը չլինի, լավ էլ ամեն ինչ տեղ կլինի։ Հիմի հուսահատված ենք, թեկուզանում ենք, բայց անհույս ենք։ Ինչից եք անհույս։ Որովհետև որ մի կրակոցանում վախենում ենք։ Դուրս են գալիս, ես իմ գնում դպրոցի պատվալը, դուրս են գալիս այս շենքերի պատվալը, ժողովուրդը դուրս են գալիս։ Խաղաղություն եք ուզում։ Հա, բա ինչ, կարևորը խաղաղությունն է, որ խաղաղությունը ինի ամեն ինչը կդառնայինք իրա։ Ինչ եք մտածում ադրբեջանցիները խաղաղություն ուզում են թե չէ։ Չէ, կռիվ են ուզում։ Բա ոնց է լինելու։ Դե որ լինի պատերազմ լինելու, բայց դժվար իրանք են լինելու։ Ոնց պետք է լինի։ Դե առավոտյան ամսի 1-ի, ապրիլի 1-ի առավոտյան արդեն լույս ամսի 2-ին հարցակում գրողը սկսել են իրանք ամբողջ գծով էլի։ Այդ գծով գրելու ժամանակ թե իրանց ռետան աշխատել, թե դիվերսիոն խմբերը աշխատել, հակառակորդի էլիտար ստորաբաժանումներ են աշխատել, բայց ասեմ որ էլիտար ստորաբաժանումը 70%-ը վերացել է իրանց։ Ու սենց այս ամբողջ տարածքով, ամբողջ գծով մեր հյուսիսային կողմից մինչև հարավ-արևելյան ամբողջ լինիայով հարձակվել են իրանք։ Վերցրել են սկզբից մի քանի պոստման, բայց էլի մենք հակագրողով, տանկերով ու մեր հետևակով ամեն ինչով վերցրել ենք։ Մենք նորից հետ ենք վերցրել մի քանի պոստ, բայց դեռ մի քանի պոստ էլ իրենց մոտ է։ Լյուբոյ երեխուի աչքերը նայես մեր 18-15 տարեկան երեխեքի նայես մի անով վստահություն։ Ուրիշ բան չկա։ Ուրախ, զվարթ ամեն ձեր։ Երբեք գրավելու, մի քիչ ուրախ էլ անում։ Երբ հրամանտան այսօր հիմա Հարցը գնում է գալիս արա երկած սա իրարացողը գա ժողովուրդը դրանം չեն անում դու եկել ես պարկել քնում ես ասում են ոչ մի բան չկա ես չէի հավատում որ իսկականից կարող է երեխեքը տանն էին հա սա տունն է մեկ էլ ժամը այդ 5:40 բան այդ արանքում ասենք ախպերս զանգում է բայց վիրավոր եմ շուտ երեխեքի տարահան դուրս ան Հա, ձեր եղբայրը վիրավորվել էր, ես հիշում եմ։ Ֆորդն է տրակած։ Այն մեքենան իրանն է։ Հա, էնի է, էլի։ Ինք ասում է ես նկատեցի որ գալիս է դեպի։ Ինչքան ասում է գազ տուի, բան արի չկարացի։ Քանի երեխա ունեք? 6 երեխա։ Մեծը ինչքան է? 6-ը մեծս ուրեմն բանա 2003 թիվ բանա 7-րդ դասարան։ Փոքրը 2 տարեկան։ Ամենաբազմազավակ ընտանիք ձերն է։ Հա։ 6 երեխա, այլ ոչ մեկը 6 երեխա չունի։ Չէ, գյուղում մենակ ես։ Հա։ Վերջացրել ես թե պլանավորացելի կա։ Չէ, հերիքա։ Ապրես Ստեփան, շատ մերսի։ Հաջո։ Հիմնականում որտեղ են խփում, այս փողոցն են խփում հիմնականում։ Փողոցն է, այսա գնանք ասել։
Yat aynı kapı. Mekne stır, mekne aynı. Ne tumbu, kutan aram mes ne yaptın de. Mat ne tumbu, kutan aram. Hayır. Ne yaptın de kapı, ne yaptın stır. Hayır. Ne yaptın de. Մենք այս պահին գտնվում ենք Մարտակերտում, թեև լրատվամիջոցներում տարածվել էր տեղեկատվություն, իբր ադրբեջանական կողմը դադարեցրել է հրետակոծությունը, սակայն մեր այստեղ գտնվելու 1-2-3 ժամերի ընթացքում հիմա նորից դուք լսում եք մի քանի անգամ 30-ից ավել անգամ կրակել է այս ուղղությամբ, սա կենտրոնական հատվածն է, որտեղ վնասվել են ծառեր, գազի կայանը, ինչպես նաև մի քանի տներ։ Բավականին վտանգավոր է այս պահին, դրա համար մենք օպերատորի հետ, Հակոբ Մանուկյանի հետ մենք պետք է նույնպես գնանք այս շենք, որտեղ անհամեմատ ավելի ապահով է։ Որը պարզապես ցանկանում է ապրել ազատ դիպուկահար գրակոչներից, ականանետային ականագործումներից եւ իրականացնել իր ինքնորոշման իրավունքը, ընդգծել է Ադամ Շիֆան։ Անընդունել է, որ Ադրբեջանը շարունակում է իր ներկայիս ռազմատես ճանապարհը։ Ես կոչ եմ անում Օբամայի վարչակազմին եւ Արաբելից երկրի պատասխանատվություն պահել Ադրբեջանի դաշնակցությունը։ Ես ինքս բնիկ Մարտակերտից եմ, բայց 92 թվականի բռնագաղթից հետո մի քանի տարի ապրել եմ Ռուսաստանի Դաշնությունում։ 96 թվականին վերադարձա ես, չկարողացա օտարության մեջ ապրել։ Առ այսօր էլ ես այստեղ եմ եւ ամենևին չեմ փոշմանել, որ այստեղ եմ ապրում։ Դա մեր տեսած երկրորդ պատերազմն էր։ Կարծես ճակատագրական է, աղջիկը 8 տարեկան էր։ 92 թվականին նկողում 6 ամիս անցկացրինք, նույնը կրկնվեց ապրիլում թորնիկս է 8 տարեկան, նորից ինքն է ականատես այդ իրավիճակին եւ ինձ թվում է մենք պիտի հաշտվենք այս իրավիճակի հետ, որովհետեւ սա կարծես ին մոտ պատկերացում կա, որ սա սերնդեսերունդ շարունակվող իրավիճակ է, ու մենք պիտի հարմարվենք, որ այս հողի համար մենք այստեղ ենք եկել, սա մեր օջախն է, մեր տուն ու տեղն է, ուրիշ տեղ չունենք մենք ապրելու, բա որտեղ գնանք։ Զինվորականը, եթե սահմանում է, դիրքը պահում է, նա անհանգիստ վիճակում է, իր ընտանիքի համար է մտածում։ Այդ ընտանիքը հանկարծ ինչ որ վտանգ, ինչ որ պատերազմական իրավիճակ, բա իր ընտանիքը Եվ ստիպված մի փոքր ահազանգ է լինում, անհանգստացած նա իր ընտանիքը տեղափոխում է, չէ որ նա ուրիշ տեղից է եկել, նա ուրիշ օջախ ունի, տուն ունի, տեղ ունի։ Նա նորից վերցնում տանում է իրենց տուն, իսկ այստեղ բնիկ ապրող մարդիկ արդեն անհանգստանում են։ Եթե զինվորականը իր ընտանիքը հանեց, ուրեմն վտանգ կա։ Այսպես խոճապես սկսվում է։ Իշքան կպահանջ։ Ինչ տրամադրությամբ եք եկել։ Մեծ։ Ասացնենք, հետևում ենք առաջ կանենք։ Այսինքն դուք գնալու եք 18-20 տարեկաններից առաջ կանեք։ Անպայման։ Ինչքան եք որոշել մնալ ստեղ։ Մինչև հաղթանակ։ Որն է հաղթանակը։ Մինչև ձեների կտրվի տեղները վերենք։ School at 9 o'clock. Rejimi elə bir etmişdi ki, bütün o səsini ucaldan erməni müxalifətinin əsas simaları hamısı həbsxanalarda idi, siyasi məhbuslar idi. Bu günlər isə, seçki qabağı isə fikir verirsiniz, Ohanyan, Rafi və Oskanyanın timsalında çox ciddi bir müxalifət.
Zayıflayıp մենք Մարտակերտից շարժվում ենք դեպի Աղդամ, հին ճանապարհով, այն ճանապարհով, որը օգտագործվում էր սովետական միության շրջանում, այս ճանապարհը տանում է դեպի Աղդամ, ուրեմն երբ որ հաստատվեց 94 թվականին զինադադար, Մարտակերտի շրջանի մի քանի գյուղեր՝ Այգեստան, Մարալյան Սարով, Լևոնար, Խայկաջուր, Լենինավան, Մարաղա, Կարմիրավան, Սեյսուլան եւ Հացավան մնացին ադրբեջանական զինուժի վերահսկողության տակ։ 92-93 թվականներին ամբողջ Մարտակերտի շրջանն էր անցել ադրբեջանական ուժերի վերահսկողության տակ, նրանք գրավել են եւ 93 թվականից արդեն արցախյան ուժերը ազատագրեցին այս տարածքները եւ այս 5-6-7 բնակավայրերը, այս նեղ շերտը Մարտակերտի շրջանի մնաց ադրբեջանական վերահսկողության տակ, եթե այստեղից կանգնեմ, այն ուղղությամբ ոչ շատ հեռու այդ գյուղերն են, այդ տարածքներն են։ Այդ գյուղերի բնակիչները տեղահան եղան եւ նրանց մի մասը հետագայում հաստատվեց նոր Կարմիրավան, նոր Հայկաջուր, նոր Մարաղա գյուղերում։ Մենք անցնելու ենք այս տարածքով այդ գյուղերում։ Այս տարածքը նախկին Աղդամի շրջանի տարածքն է եւ քանի որ հայերը իրենց տունը կորցրել էին հին Մարաղայում, այստեղ ադրբեջանական գյուղի տեղում կառուցվեց կամ ադրբեջանական տներում հաստատվեցին Մարաղայի բնակիչները։ Մենք հիմա կշարժվենք դեպի նոր Մարաղա։ Ախով ապրող մարդիկ ինչա, օրական գրակ։ Մեր ժողովուրդը հենց առաջին իսկ օրվանից վերաբնակեցվելով այստեղ, նրանք մեծ հույսեր ունեն, որ կվերադառնան իրենց նախկին գյուղը։ Ոնց որ հələ չեն հարմարվել, որ ստեղ իրենց վերջնական ապրելու վայրն է։ Մեծ հույսեր ունեն, որ հետագայում կվերադառնան իրենց գյուղը։ Այսինքն մեր առաջվա գյուղը Մարաղան։ Դուք գիտեք ձեր առաջվա գյուղը Մարաղան ինչ վիճակում է, հավերված վիճակում է, թե ադրբեջանցիները մտել ապրում են, ինչպես մարաղեցիները ապրում են այսօր ադրբեջանցիների տներում։ Մենք տեղեկություն ունենք, որ գյուղի 80%-ը պաշտպանվում է։ Այն պատերազմական գործողությունների ժամանակ ինչքան որ հրկիզվել է 175 տուն, ինչքան ես հիշում եմ, բայց մնացած տները պաշտպանվում է։ Այսօր էլ կան այդ տները, պաշտպանվում է գյուղը։ Դե այդ հույսով են ապրում մեր բնակչությունը ստեղ, որ կվերադառնան իրենց իսկական գյուղը։ Չէ, բոլոր դեպքում ինչքան էլ որ իմաստը կորած լինի, պետք է պայքարենք խաղաղության համար։ Բայց միևնույն ժամանակ անպայման պետք է ուժեղ լինենք։ Առաջերտին բանակը պետք է հզոր լինի շատ եւ ձգտենք խաղաղությամբ։ Պարտադիր չի բանակը ուժեղ լինի, պատերազմը լինի։ Պատերազմը ոչ մեկին ձեռ չի տալի, կարծում եմ, որ հակառակորդին էլ չի ձեռ տալի։ Մենք էլ ենք ձգտում խաղաղության։ Խաղաղությունը ամենակարևոր ֆակտորն է։ Ինչ է նշանակում հաղթանակ։ Հաղթանակը ոնց բացատրեմ ես։ Հաղթանակը այնա որ խաղաղություն եթե մենք ամեն ինչ անենք այս դիրքերը հետ վերցնենք որ մեր ժողովուրդը խաղաղ լինի ապա դա ես իմ կարծիքով նշանակում որ դա հաղթանակ Друг все. Մենք 10 հոգի ենք, 10 հոգի, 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 10 հոգ
Քանի տարեկան եք։ 13։ Դու իր տարիքի երեխեք չէ, որ դասարան։ Ինքը մեր դասարանցի է։ Հա, այդ երեխան ձեր դասարանցի է, հա։ Որտեղ է, կարա գնաք ցույց տաս տեղը։ Գնանք դե։ Ձեր դասարանում քանի հոգի եք։ 13։ Վաղինակը ձեր դասարանցի է։ Դպրոց առավոտ դպրոց գնալուց ում ընկել է, հա։ Բա դուք որտեղ էիք այդ օրը։ Մենք ուզում էինք գալ դպրոց։ Առավոտ շուտ էր։ Այո։ Հա։ 8:30։ Հա։